Ռուզաննա Քոչարյանի 8 հոկանոց ընտանիքն ապրում է Մանուշյան 228-282 տնակում։ Կարիքի մեջ ապրող 5 անչափահաս երեխան էլ ոգևորված էին Էմա Կարապետյանի այցով։ Այս ընտանիքում չէին էլ հավատում, որ իրենց հեռախոսազանգը Ցայգ հեռուստաընկերությանն արձագանք կգտնի։ Ցայգով ենք տեսել, որ ինքը որոշ մարդկանց օգնել է, լավ բարեր արել, մի ցանկություն առաջացավ իրեն հետ մոտիկից ծանոթանալու, որովհետև նման բարեր արներ շատ քչեն են հիմա։ Հույս կազմակերպության ղեկավարը տպավորվել էր նաև Թեմինեի հետ հեռախոսազրույցից։ Վերջինս մեծացնում է երկու անչափահաս հիվանդ երեխա, ամուսինն էլ հաշմանդամություն ունի։ Տիկին Էմային տեսել եմ Ցայգ հեռուստաընկերության ազդարար լրատվականով, զանգեցի, հետաքրքրվեցի, շատ շնորհակալություն, որ տիկին Էման մեզ արձագանքեց, հույսերս ինքն է, որ նա կարողանա մեզ օգնի, գոնե տղտան հարցով, չգիտեմ, շատ եմ ուզվում, շատ շնորհակալ եմ նրան։ Այս ընտանիքն ևս համալրեց Հույսի շահառուների թիվը։ Էմա Կարապետյանը զարմացած էր, թե ինչպես կարող է մարդն ապրել նման պայմաններում, հույսն ու լավատեսությունն էլ չկորցնել։ Նա խոստացավ Ամերիկա մեկնելուն պես փորձել էլ ավելի շատ բարերարներ գտնել և օգնել նման ընտանիքներին։ Քո անուն ազգանունը գրանցենք, քեզ առնենք էս մեր ծրագրի մեջ, որ հենց բնակարանի հարցը լինին է, դուք անպայման հերթի լինեք։ Հույս կազմակերպության ղեկավարն ազդվել էր նաև ազդարարի այն տեսանյութից, որը պատմում էր ծառայության ընթացքում հաշմանդամություն ձեռք բերած 24-ամյա երիտասարդ Վաղարշակ Ղևոնդյանի մասին։ Հանդիպելով տղային, նա խոստացավ հնարավոր ամեն ինչ անել և նրա բուժմանն աջակցել։ Հույս ունենք դեռ, որ դու պետք է շատ լավ լինես, դու պետք է ոտքի կանգնես և պետք է ընտանիք կազմես և քո զավակները պետք է լինեն մեր ազգի հերոսներն ու զինվորները։ Համաձայն ես ինձ հետ։ Համաձայն ես, որ պետք է պայքարենք իրար հետ, դու քո լավատեսության և հույս կազմակերպությունը ինչ որ կարող է քեզ պետք է անի, որ դու քո բժումը կատարես Գերմանիան։ Մայս ուզում եմ դժվարությունով ա թե ինչով ա, դու քո ձեռքը տաս ինձ ու խոստանաս, որ պայքարելու ես մինչև վերջ, մենք շատ լավ կարողացանք և շատ ուժ ունի։ Իշահարուների հետ հերթական հանդիպման ժամանակ Էմա Կարապետյանը վստահեցրեց, որ հույս կազմակերպության անդամները որոշել են հաջորդ տարի գարնանից իրենց կազմակերպությունում գրանցված անօթևանի կարգավիճակ չունեցող բայց տնակում բնակվող քաղաքացիներին 5 ամիս մեկ ընտրված մի ընտանիքի բնակարան պաշկևել։ Շատ ամոթ է, որ Գյումրին մինչև այսօր ունի 25 տարի արդեն, 2 տարվա օգտագործվելու դոմիկները այսօր 25 տարի է գործածվում են, դա հայտարարություն եմ կարծում, և պետք է սկսենք արդեն մարտ ամսից դիմումներ ստանանք իրանցից, թե ովքեր իրոք պետքություն ունեն բնակարան ստանալու, և իմ նպատակն է իմ շահառուներին, որոնք որ ապրում են դոմիկներում կամ ծայրահեղ պայմաններում, հատկացնել բնակարան։ Սա իմ երազանքը և թող Աստված ինձ օգնի։ Նշենք, որ հույս կազմակերպության ղեկավարն արդեն Ամերիկայում է։ Նա վստահ է, որ բարեկորձական ծրագրերը շարունակական բնույթ են կրելու և շատերն են սպասում դրանց կյանքի կոչվելուն։ Լուսնե Պողոսյան, Արթուր Մաշկարյան, ազդարար։